Ապե ֆուտբոլը թարգի մի հատ։ Ֆուտբոլա տանը խաղում։ Բարև ձեզ։ Հա, 5 երեխա ունեք, Կութ գյուղում եք ապրում։ Ունենք 5 երեխա։ Բարև։ Ոյ, հիվանդացել ես։ Սաղս ենք հիվանդ, սաղս հիվանդ ենք։ Ոյ, Աստված։ Մեր Նշանին բերեցի, մենք ուրախացա։ Իրաց քնած։ Լավ եք, ճուտիկներ ջան։ Էսա ձեր համար կով ենք բերել։ Կաթիկը կխմեք, կառողջանաք, չէ՞։ Ոյ, ոնց է։ Իմ ու Հայկի երազանքը եղավ։ Հա, երազել եք կով։ Դե պատմի տենամ ոնց եք երազել։ Երազում ենք, որ միշտ կով ունենայինք, ասի տենաս մի օր կլիներ, ես որ բերեցին, համարյա լացս գալիս է, չէի հավատում։ Կով կլինի, ու իրոք շատ ուրախ եմ, շնորհակալ եմ մեր պարոն Խաչատրյանին։ Շատ անչափ շնորհակալ եմ։ Ձեր հովանավորը Christ Life Armenian Pentecostal Church եկեղեցու անդամներն են, Գագիկ Մուրադյանի, այսպես ասեմ, հովվությամբ։ Ինքն ա ձեզ էս կովը, ապեր ջան, մի արա, ինքն ա էս կովը ձեզ ուղարկել, իրանք գումար են հավաքել ու որոշել են մի ընտանիքի օգնել։ Դուք եք ընտրվել։ Էս սիրուն բալիկներն են ընտրվել, շատ շնորհակալ ենք բոլոր բոլորը մասնակիցներին, էս դրամահավաքի շատ շնորհակալ ենք մեր Գագիկ եղբորը, իրանց եկեղեցու անդամներին, այո, էս հրաշքներին, էս կովը նվիրելու համար։ Վառարանը վառում եք աթարով թե փայտով։ Աթարով պետք չունի։ Աթարով, այսինքն էս կովը ոչ միայն ձեր համար կաթի, մածունի, պանիրի, հա, այլ նաև ձմեռվա կարաք հավաքեք աթարը։ Օխ, էս ոնց են Ձմեռ է էլի աթարը հավաքում ենք, չորացնում ենք, կտրում ենք, ես ամուսինս չորնալն եմ, գիտեք, թուրքի պոստի տակ ա ամեն Հա, շատ շատ լուրջ սահմանամերձ գյուղ է։ 44 օրվա պատերազմին մենք Էնյանի տունն ենք մնացել։ Հա։ Այդ որ կռիվը սկսվեց, մենք երեխեքը, որը կոշիկ հագած, որը չէ, տենց էլ ենք իմ դոկումենտն ա եղել սումկով, էդ եմ վեկալ է ու գնացել ենք Աշտարակ։ Հա, Իմ դե մնացել ենք մի ամիս ու կես, ծնողներս որոշ պատճառներով Բայց ցուրտ ա տները։ մի քիչ հետս կռվեցին։ Հա, դե։ Արդեն այնտեղ տուն էինք, ուզում ճարեին, որ գայինք ստեղ վեշը տանենք, այնտեղ մնայինք, էլ էլ հələ մի արա։ Էս նոր են տվել քո գնդակը։ Էսի դպրոցում են տվել։ Հա, նվեր ես ստացել։ Էս ինչ լավ, դրա համար ես տենց ոգևորված։ Իրանց էլա երեք էլ կոշիկները բերեցին։ Վայ, ապրեն բերողները։ Ունեք Իրանք ունեն, բայց ես չունեմ։ Դու չունես, ես քեզ կբերեմ կոշիկ։ Ինչ ես ասում։ Քեզ բերել են կոշիկ։ Չեն բերել։ Բերել են, երեխեքին սաղին բերել են։ Բերել են, ապրեն իրանք։ Դու կովիկի կաթ կխմես, սիրուն։ Հա, սիրում ես։ Ես ու Հայկս չունեմ։ Հա, քո անունը ի՞նչ ա։ Անուշ, մի արա։ Ի՞նչ ա։ Հա, քո համար կովիկ ենք բերել։ Հա, գնանք տենանք կովիկին։ Արի դե, գնացինք։ Տանենք, եթակ տենանք կովիկին։ Հա, գնանք կովիկին էլ տենանք։ Ուրեմն եւս մի անգամ շնորհակալություն ենք հայտնում Christ Life Armenian Pentecostal Church եկեղեցու ու անդամներին։ Հաջող ճուտիկներ, մենք գնանք կովիկին նկարենք։ Քուրիկին գալիս ենք։ Մենակ երեխեքին լավ ա, շոր բան տալիս ենք, Հա, շատ ես լավ չունեմ, ա։ բոմի կոշիկ։ Ես քեզ կոշիկ կբերեմ, հա։ Ես քեզ կոշիկ անպայման կուղարկեմ։ Էսա, էսա։ Հեսա սիրուն կոշիկները, հա, էսա քո կոշիկները։ Էսա Հա, ես քեզ կբերեմ, ես մեքենան այրեք եկան նկարեցին, չգիտեմ։ Հա, կբերեն։ Արի մենք կովին, էլի։ Արի գնանք կովին։ Հա, հասկացա։ Որ կոմի վրա է կովը։ Մեր նշանն ա։ Նշան ա անունը։ Լավ է սա։ Լավ դրանք էս ինչ նշան ա։ Շատ լավն ա։ Հա, շատ է։ Սիրուն ես։ Ես աշտակից եմ եկել, ինձ բերել են կվարտիրայից, բայց Հա։ Եկա ստե կովերը տեսա առաջից մեծեր վախեցա, բայց անցնու արդեն Всё։ սովորեցի ու ես դե աշխատող եմ։ Ա, ու իսկ մնացած կովերը ումն են։ Մեր начальник-ը։ Հա, դուք աշխատում եք այդ մարդու մոտ։ Հա, էս իրա կովերն են, իսկ մենք որ նվիր Էս ա մերը։ Հա, շատ լավ է։ Հա, ձեր տնօրենը թույլատրել է, քանի որ գոմ չունեք, թույլատրել է այս կովը պահեք մենք էստեղ։ Խոզ էլ ենք պահեմ, Հա, կով էլ շատ որ լավ է։ պահում ենք, Էս էլ էս մեր առած կովն է։ Էս ենք առել, շուտով ձագուկ կունենա։ Տեղը հարմար չի, որ նորմալ նկարեմ, բայց մոտավոր էսպես։ Всё, շնորհակալ ենք բոլորից։ Շատ Շնորհակալ ենք նաև Դավիթ Մխիթարյանին, ով կրկնապատկում է մեր հավաքած գումարները ու էլի շատ ընտանիքների օգնելու ենք։